Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Ես քո ջանիդ մեռնիմ։ Փաշինյան ջան, վարչապետ ջան, թևերդ փռել ես Հայաստան աշխարհի վրա, մեռնիմ ջանիդ։ Շնորհակալ եմ, մայրիկ։ Վարչապետ ջան, ապրիս, ապրիս։ Պարոն Փաշինյան ջան, ինչպե՞ս եք։ Թույլ կտա՞ք մի հատ կրկին։ Բարև ձեզ։ Երեխեք ջան, լավ եք։ Լավ եք։ Էսա դպրոցը նայենք։ Բարև ձեզ։ Բա էս ինչ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բա էս ինչ վիճակ ա, սենց Պարոն վարչապետ, էս 41 դպրոցն է, էս այլ կառույց է, դպրոցի հետ կապ չունի, դրա համար էս հատվածը սպես է մնացել։ Էս այն կողմից է ամբողջությամբ։ Բա ինչ շենք ա։ Հա։ Հա, այդ արդեն կընկնի մեր մարզադպրոցների ծրագրի մեջ։ Ինքը շատ մեծ դպրոց էր, մի հատվածը մարզադպրոցին է։ Լավ։ Էս որ թվին ա կառուցել դպրոցը։ 1991։ Ահա։ Այ գալիս դպրոց։ Շնորհակալ եմ։ 41։ Էս աշխատում ա։ Ինչ սնունդ եք տալիս։ 4 սնունդ ենք տալիս։ 4 սնունդ։ Իսկ մի րոպե, միջնակարգ դպրոց ա, թե հիմնական դպրոց։ Ահա։ Շատ լավ։ Բա հիմնական դպրոց, այսինքն Առաջինից 9-րդ դասարան։ Բա երեխաների սննդի ծրագիրը չի աշխատում։ Աշխատում է։ Հա, 4 սննդով ա։ Ահա։ Իսկ երբ ա ավարտվել շինարարությունը։ Մարտից արդեն այս օֆիսը սկսեցինք շահագործել։ Տարածքից դուրս չենք եկել ամբողջ ընթացքում։ Ահա, բա ո՞նց եք։ Կորպուս ենք դասապրոցեսը կազմակերպել։ Սա հանդերձանն է աշխատակիցների, այստեղ պահեստն է։ Հա, այստեղ տենց ընդհանուր։ Լավ։ Իսկ ով ա կառուցել դպրոցը 90։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր։ Խոհանոցային ամբողջ գույքը։ Ես նոր հիշեցի, Գյումրիում մենք մի դպրոց էլ, Վազգեն Սարգսյանի անվան դպրոցն էլ, չէ՞, եկանք։ Հիմնանորոգ։ Այո։ Շատ լավ։ Այսինքն ստեղ 4 սնունդ եք տալիս, հա։ Բայց առաջիկայում արդեն Սեպտեմբերից տաք սնունդ է լինելու, տաք ճաշ։ Շատ լավ։ Վերանորոգման ընթացքում երեխեքը դպրոցից դուրս չեն եկել, պարոն վարչապետ։ Հետաքրքիր է, ով է կառուցել։ Էս երկրաշարժին հաջորդած շրջանի օտարերկրյա կառուցող է, հա։ Չէ, պարոն վարչապետ, դե շենքի վրա էմբլեմն էլ կա։ Ով է կառուցել։ Պոստսովետական երկրներից մեկի կազմակերպություն։ Հենց առաջին տպավորություն լավ է նախագծից էլի։ Հələ տեսեք ինչ լավ մեծ սրահ են։ Շատ լավ է։ Դրսի հատվածում ինչ է, բակն է։ Մի րոպե սպաս։ Հա։ Պարզ է։ 710 աշակերտ մի հերթով կարողանում եք։ Հերթով, այո։ Էս երբ եք ստացել։ Խաղում են երեխեքը։ Հա, բա իհարկե, բա դրա համար էլ մատակարարում ենք, որ օգտագործեք։ Բարև ձեզ։ Գոհ եք նոր պայմաններից։ Լավ է ամեն ինչ։ Երեխեք հաճույքով են շախմատ խաղում։ Էկրանը ինչի համար եք օգտագործում։ Աշխարհացույց հաշտակով դասընթացներ ենք անում, ցանկացած առարկայի դասընթաց անել, ես պահին դպրոցի էվոլյուցիան է, ինչպիսին է։ Հա, շատ լավ, եթե բան ունեք ցույց տալու։ Ակնհայտ տարբերություն է։ Հանդերձարանի հատվածն է։ Պարզ է, պարզ է։ Մենք այդ առաջի դպրոցներից պետքա չունենանք ընդհանրապես։ Ու երբեք չպետքա ունենանք։ Այսինքն այդ ստանդարտն է պետքա սահմանենք, որ ինչքան ժամանակը մեկ ենք մենք նորոգում ընթացիկ, պահպանում եւ հիմնանորոգում։ Շատ լավ է։ Շատ լավ է, իհարկե ուսուցիչները պետքա հանգստի սենյակ ունենան։ Պարոն վարչապետ, այդտեղ լվացվում են, նոր են մտնում ճաշարան։ Շատ լավ է։ Տարական կորպուսը այս կողմն է, Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, լավն է դահլիճը։ Այսինքն բասկետբոլի ստանդարտ դահլիճ է ոնց որ իր չափերով։ Ա, շատ լավ։ Տրիբունա ունենք, հիմա կբարձրանանք։ Շատ լավ։ Շատ լավ է։ Շատ հիմա իսկ հանդերձարանները նորմալ չափերի են։ Զգուշ։ Հետաքրքիր է, ով է կառուցել այս դպրոցը։ Այս նախատեսված են եղել ցնցուղներ այն ժամանակ իր նախագծի մեջ, նախկինում։ Մինչև վերանորոգումը։ Հա։ Չէ, մենք ենք արել սա։ Բա ոնց եք տարածքը սենց գտել։ Դե ինչ որ ունեցել։ Վերաձևավորել եք։ Չէ, նախկինում այդպես բան չէ։ Բայց ընդհանուր նախագիծը լավն է ոնց որ։ Սովետական միության ժամանակ սարքած բանով է մնացածը։ Ընդ որում երկու մուտքով շատ լավ է։ Նախագիծը լավն է եղել։ Էդ եմ ասում, էլի, զգացվեց միանգամից հենց մտանք, զգացվեց, որ նախագիծը լավն է։ Էս ինչ։ Փակ է։ Վերամշակման համար էս իրենք են Նոր տեսանք թղթի վերամշակում Ախուրյանում։ Շատ լավ է։ Ինչ հաջողություններ կան։ Ձեզ կանգնած դիմավորում էր, մեր աշակերտը վարչապետի գավաթ է հաղթել, վոկալ։ Վայ, բա ոնց չճանաչեցի։ Հա, երևի էս 500-ից մեկն է մեր նախակրթարանը, այո, մենք Մի րոպե, ստեղ էլ է հանդերձարան, նախակրթարան, հա, հա, հասկացա։ Ինֆորմատիկայի օլիմպիադայից ոսկե մեդալակիր է, հանրապետական օլիմպիադան առաջին տեղ է զբաղեցրել, այսօր չկարողացավ գալ, միջազգային օլիմպիադայում օնլայն մրցույթի էր։ Նո, շատ լավ է։ Նաև աշխատողների համար նորմալ աշխատանքային պայմաններ։ Դուրս են գալիս։ Մի քիչ այս հարթությունների տարբերությունն է նախագծի մեջ պրոբլեմ, բայց ընդհանուր վատը չի։ Մեր Մնա մեր 18 թաղամասի փողոցները, պարոն վարչապետ, Չի մնա, խի պիտի մնա։ Մեկ էլ որ կարգավորենք, մնացած։ Հեսա Խուդացյանը ոնց լինի մի բան կմտածի։ Ուրա Խուդացյան։ Ծրագիրն ունենք։ Ասեցի ծրագրով նախագիծ նախագիծն արդեն մրցույթ եղել է։ Ինչի ճանապարհների։ Ամբողջ Անի եւ Ավստրիական թաղամասի մրցույթ տեղի ունեցել նախագծման։ Բա ի՞նչն է պրոբլեմը։ Նախագիծ են անում արդեն, գեոդեզիստներն են աշխատում թաղամասում։ Ուղղակի այս թաղամասը շատ երկար ժամանակ է։ Այսպես խնդիրը լուծում է ստանում կամաց-կամաց։ Քաղաքային իշխանության պատճառով։ Շատ լավ է։ Խաղում են երեխեքը։ Այո։ Հա։ Ես ամեն օր անցնում եմ, տեսնում եմ։ Հա։ Միշտ Անհանգիստ։ Մի հատ դաշտ էլ ստեղ է, հա, փաստորեն։ Պարոն վարչապետ, նախատեսել ենք այստեղ մեծ ֆուտբոլի դաշտ կառուցենք ու խաղահրապարակ ոչ դպրոցին, այլ ընդհանուր թաղի համար, որովհետև Բայց ինչ եք երկու ֆուտբոլի դաշտ։ Ջա, ինքը մեծ ֆուտբոլի է հենց լինելու, էս է արդեն 100 մետրանոց ֆունկցիոնալ դաշտ է թաղի բնակիչների համար։ Ասում ենք ճանապարհների հարցը։ Բայց ասում է, փաստորեն ծրագիր ունենք, անում ենք, հա։ Թաղամասը ամբողջը Վզեբի հետ ենք անում։ Այս փողոցի շարունակությունը դեպի ձախ կողմի ուղղությամբ նախագիծ ունենք, այս տարի ամեն օր ազգային ժողովում սրա մասին ասացի։ Լավ եք։ Հենց հիմա Գյումրիում հրապարակում ասֆալտապատում ենք անում։ Հա, այդ արվում, հա։ Հենց հիմա։ Ես լավ չեմ պատկերացնում մուտքից, մինչև մուտք հասնելու, հա։ Հետևի հրապարակը մենք նախորդ անգամ որ քայլեցինք, դրա հետևի հրապարակը ամբողջությամբ արվում եւ դեպի շատրվանների մոտ գնացող հատված։ Նկատ ունեմ, մենք կամուրջի տակ որ մտնում ենք, այդտեղ հասնում, հա, թե չէ։ Չէ, կամուրջի տակ չէ։ Դե այնտեղ Կամուրջի տակ վերաշարում ենք անում մենք անհանգստած հատվածը։ Լավ։ Բարև ձեզ։ Այստեղ մեր դպրոցի հաջողությունները։ Շատ լավ։ Նվաճումների սենյակն է, մեր հաղթանակների հասցեն է, կարող ենք ասել, սկսած տնօրենի օրինակելի առաջնորդությունից մինչև մեր աշակերտների Նախագծային աշխատանքների վերջնարդյունքներն են։ Շատ լավ։ Պապկո աշակերտ է պատրաստել։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Անմիջապես գտանք, որ ընթերցասրահ ունենանք, որ միշտ երազել էինք դպրոցի համար, իրականություն դարձրին Մի հատ գրադարանի։ դասասենյակ նայենք մի հատ։ Հա, վատը չեն, դասասենյակներն են, լավ չափերի դասասենյակներ են։ Միջանցքը ինչ լավ է օգտագործել։ Իհարկե։ Նեղ միջանցքով դպրոցները ընդհանրապես շատ նեղվածք են, ճնշող են։ Այս էլ գրադարանն է։ Մենք ընթերցասրահը, խմբակներ եւ այլն Շատ ճիշտ բան եք մտածել։ Իսկ այստեղ զուտ Շատ ճիշտ բան եք մտածել, բարև ձեզ։ Շնորհավորում եմ նորոգումը։ Այս իսկապես մրցույթ ունեինք անվտանգ կրթական համարի։ Այս երեխեքի պատկերացմամբ էլ իրենք դպրոցն այսպիսին են մեր պատկերացրել։ Գունային Գույներն է ճիշտ բռնցրել են։ Այնքան հետաքրքիր է զուգադիպություն, թե իրենց Հա, շատ լավ է։ Ես նշանակում է, որ գոհ են երեխեք։ Այո, իրենք հավանում են։ Այստեղ ինչ է։ Այս աշակերտական խորհուրդը պարզապես հանդիպում եւ նաև իրենց բաներն են, քննարկումները եւ այլն, գաղափարներ իհարկե ունենք եւ ուսուցիչները եւ աշակերտները իրենց գաղափարներն ու առաջարկներն են բերում։ Այստեղ ֆանտաստիկ Արդեն ստեղից սպորտին հետևելու տարածք։ Շատ լավ է, շատ լավ դահլիճ է, շատ լավ դահլիճ է։ Եվ նաև գույքն շատ լավ։ Մնում է բասկետբոլի լիգայում հաղթեք։ Հա, լավն է, իրոք լավն է։ Այստեղ բաներ, միջոցառումներ անում եք, որ հանդիսատեսը ստեղ կանգնի։ Շաբաթ օրը Շիրակի մարզի ինչ որտեղ երբ առաջնություններ դպրոցական երեխաների 20 թիմ, 200 աշակերտ եւ հանդիսական այստեղ Ինչ էին անում։ Ինչ որտեղ էլ փակ խաղացին, այ խորանաշտվա ակումբներ կազմակերպել եւ քաղաքապետարանի համագործակցությամբ պարոն վարչապետ։ Թվային գրագիտության լաբորատորիան։ Բացարձակ նոր գույք։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ։ Եռաչափ տպիչ սարքը կարողանում եք օգտագործել։ Այո, աշակերտները պատրաստել են իրենց ձեռքերով, Անահիտի կիսանդրին, շախմատի քարեր, պատրաստում ենք ապագայում, արդեն ստեղծել ենք շախմատը ամբողջությամբ։ Ոչ չի, համակարգիչները նոր են, ինտերնետ ունեք։ Այո, միացումներ տրված են ու օգտագործվում են ամենօրյա ռեժիմով։ Եվ այստեղից մուտք մեր մոտ մենք ասում ենք մեթոդական կենտրոն, մերը ուսուցչանոց չէ։ Մեր մեթոդական, որտեղ այստեղ մեթոդներով, փորձի փոխանակումով են զբաղված։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն, շնորհակալ։ Ավելի հաճելի է, չէ՞, երևի ստեղ աշխատելը։ Բարև ձեզ։ Ունեք ամեն ինչ աշխատանքի համար անհրաժեշտ։ Լավ։ 700 աշակերտ, հա։ 700։ Բայց մենք մեծանալու տենդենց ունենք։ Բան ունեք, բայց տեղ ունեք, տարողունակությունը, Եվս երկու դասարան կարող ենք բացել, դրանից հետո պիտի խնդրենք, որ մեր տարածքը մեծացնեն։ Դե տարածքը, տարածք կա, ունի դպրոցը տարածք, հող ունի, հող նկատի ունեմ։ Չէ։ Բա որտեղ, բա այնա բանի ուզում են ֆուտբոլի դաշտ սարքեն այնտեղ երկրորդ։ Հա, հասկացա, հա։ Հա, ճիշտ է, իմ ինչ արուց կարող ենք նոր մարզադպրոց կառուցել։ Նորից բարև ձեզ։ Այս ենք նոր ստացել, այս հիմնանորոգման ծրագրի շրջանակներում մեր սիրելի ռոբոտներից մեկն է։ Սա մի շուքի մեջ ենք տեսել կամ սեղանին դրված։ Այսինքն դպրոցներում կա, հա։ Հա, հա, կա։ Երեխեքը Բան չի չեն հանել, մի քիչ զբաղվենք։ Շատ լավ է։ Այսինքն երեխեքը նաև քանդում հավաքում են։ Իրենք են հավաքել, ուզեցան, որ իրենք են հավաքել, այսինքն մասերը ստացվել են։ Հա, շատ լավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալություն։ Լավ է, գոհ եք աշխատանքային նոր պայմաններից։ Հիանալի է, սա մեր ռեսուրս սենյակներից մեկն է, որտեղ կատարում են քննարկումներ, մշտադիտարկումներ տարածքային մանկավարժական կենտրոնի ու սրանք բոլորը դիդակտիկաները խելամիտ հարմարեցումներն են մեր այս նոր չափորոշիչով պահանջվող, որ բոլոր Շատ լավ։ Պարոն վարչապետ, մենք ֆինանսավորման նոր կարգով Էլի ռեսուրս են։ տալիս ենք ֆոնդ գումարի։ Սա են խելամիտ հարմարեցումները, Բարև ձեզ։ ռեսուրս է, որտեղ ՏՄԱԿ-ի աշխատակիցներն են արդեն աջակցություն ցույց տալիս։ Կներեք, ինչ ֆոնդ ենք տալիս։ Նայեք, ամեն երեխա, որը առանձնահատուկ պայմանների կարիք ունի, պետությունը իր համար հատկացնում է գումար, որպեսզի իրեն անհրաժեշտ հարմարեցումները դպրոցը անի և կարող Պարոն վարչապետ, Գյումրու 41 հիմնական դպրոցի զինղեկ, Պահեստազորի փոխգնդապետ Ստեփանյան։ Բարև ձեզ, Բարև ձեզ։ Նորմալ է, գոհ եք նոր պայմաններից աշխատանք։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն ես հայտնել Ես եմ շնորհակալ։ Նմանատիպ կառույցում աշխատելու հնարավորություն ձևելու համար։ Բայց ստեղ բան է, կահավորված է, հա, պատերը եւ բան է, սիգնալիզացիա է, պարոն վարչապետ։ Բան էլ կա, ճաղավանդակ էլ կա։ Անպայման։ Ոստիկանությունից կանչել են, եկել են, ստուգել են իրենք։ Իսկ ունեք սարքավ, թե դեռ չեք ստացել։ Ստացել։ Չէ, ասում եմ ստացել է։ Զարտուղի ճանապարհներով։ Հա, պարզ է, լավ, հասկանալի է։ Հասկանալի է։ Շատ լավ։ Էս Դուք եք դպրոց, էս հարմար է երեխեք։ Հա, որ սեղանները չփչանան։ Հա, խնամք, առանձնահատուկ խնամք, հա։ Եթե երեխեքը չեն նեղվում։ Աշակերտ շատ կա։ Շատ լավ, շատ լավ։ Ահա։ Հա, եթե երեխեքն չեն նեղվում։ Էս հեքիաթային չէր դեռ, հա։ Էս լրիվ ուրիշ հեքիաթ։ Բարև ձեզ, ասում եմ, որ այստեղ հեքիաթային է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ձեզ շնորհակալություն։ Ահա։ Կենսաբանության լաբորատորիան, հա։ Մերն է լաբորատորիան։ Որովհետև մեր դպրոցում առանձին է կենսաբանության լաբորատորիան։ Այո։ Այլ տեղերում կենսաքիմիա է, մեր կենսաբանությունը առանձնացված է։ Հիմա երեխեք օգտագործում են մանրադիտակներ։ Կահավորված են բաները։ Ֆիզիկայի լաբորատորիա ենք տանում մանրադիտակները, այնտեղ կահավորանքը կա, այդ օրվա դասերը այնտեղ են։ Մեր կենսաբանությունը, որովհետև ունեինք հնարավորություն, առանձին ենք կահավորել։ Քիմիան հիմա կտեսնենք առանձին։ Շատ լավ։ Հասկանում եմ։ Դուք երբանից եք տնօրեն։ Ես արդեն 5-րդ տարին է, 2021 թվականից։ Քիմիայի լաբորատորիան անվերջապետ։ Սա պահեստային մասն է։ Բարև ձեզ։ Մենք արդեն տեղ ենք հասել, էլի ֆինանսավորում կա, հատուկ նյութեր ձեռք Սրա համար առանձին բյուջե է տրվում դպրոցներին։ Շատ լավ, ներսը ուրիշ բաներ կան։ Հա։ Հա, կարևորը որ լինի։ Շատ լավ է։ Շատ Եվ լավ։ անմիջապես կողքի դասասենյակը կահավորված որը արդեն հասցրել ենք մի լավ օգտագործել ու հաճույքս կա։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Աչքի սարքերը տեղում են, կարևոր է։ Եվ նաև Հայաստանի դրոշն է տեղում։ Շատ լավ է, շատ սրամիտ է։ Քիմիական նյութերի միջոցով ստացված։ Շատ լավ է, շնորհակալ եմ։ Ահա, հիմա ֆիզիկա։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ո՞նց են նոր աշխատանքային պայմանները։ Շատ լավ են։ Ուրիշ գույք ունեք ստեղ։ Այո, ունենք։ Ահա։ Ֆիզիկական գույքի պահեստն է, իսկ այնտեղ ասած Հա, բոլոր մեզ ծանոթ սարքերը և սարքավորումները տեղում են։ Բայց սա այս վիճակում չենք սովորաբար տեսնում, այլ Հա։ Հա, չէ, մենք արդեն իրանովի վիճակում ենք, Լավ է։ օգտագործում են շատ սիրով։ Շնորհավորում եմ։ Բարև ձեզ։ Գոհ եք նոր աշխատանքային պայմաններից։ Լավ է ամեն ինչ։ Ամեն ինչ շատ լավ է, պարտավորեցնող էս պայմաններում աշխատել։ Շնորհավորում եմ, հաջողություններ եմ։ Ժամը 13 կամավոր ատեստավորված ուսուցիչ ունենք, որոնց 4-ը պատրաստում են տարակարգ ձեռք բերել, Շատ լավ է, ընդունում են շատ լավ է։ Այո։ Ճաշարանը եղանք, չէ՞։ Մեր նախակրթարանն էլ է 500-ից մեկը։ Հա, հա։ Շատ լավ։ Բաժիններից օգտվել ենք ու շատ շնորհակալ ենք։ Այսինքն ամբողջ Անի թաղամասն է արվում, հա։ Այո, պարոն վարչապետ, Անի եւ ավստրիական թաղամասերը երկու իրար կպած թաղամասեր են մեծ։ Որ խոսում էի։ Լավ ես։ Լավ, դուք լավ եք։ Հիմա շնորհավոր ժողովուրդ ջան։ Դե գիտեմ փողոցների հարցն էլ այս ընթացքում պարզաբանեցինք։ Ծրագիր կայ, որ Անի եւ ավստրիական թաղամասների փողոցները կառավարությունը կառուցելու է, նախագծում ենք, պարոն Խոդա։ Նախագծման գործընթացն է, պարոն վարչապետ, հիմա գեոդեզիստներն են աշխատում, միայն Ինչքան ժամանակում կարվի։ Մինչև սեպտեմբեր է տրված, բայց մենք հիմա նախագծումը, բայց նախագծումը ուզում ենք փուլերի մի տարվա մեջ, հա, մենք ուզում ենք փուլերի բաժանենք, որովհետև թաղամասը շատ մեծ է։ Շինարարությունն է, հա։ Մյուս տարի այս ժամանակ։ Շատ լավ։ Հաջող։ Շատ ուրախ ենք ձեզի տեսնելու համար, հաճելի է, զոհված զինվորի ծնող եմ։ Հա, եղբայր։ Տարի համարյա 11 ամիս արդեն հələ հեչ մի բան չկա։ Ինչ որտեղ ա եղել դեպքը։ Սիսիան պոստը։ Ինչ ա եղել։ Պոստում կանգնած է ռուսապետ։ Ով։ Չի, մի հեչ մի։ Սպանություն ա եղել։ Անուն ազգանունը կասեք։ Սպեյդան Արմեն։ Գագիկ ո՞րը։ Գասպարյան Արմեն, լավ, եթերում ֆիքսվեց, կնայեմ։ Ցավակցում եմ։ Մենք էլ մի հատ խնդրանք էլի։ Համաց։ Ձեր հետ հանդիպում կուզեմ։ Եղբայր, հիմա իրատեսական չէ էլի, այս տեմպը գնալով արագանում է, հետո ավելի ուշ ժամանակ։ Ինչու մարդ կսեմ, համ երեխոս կոց առաջընթաց կլինի։ Համ կարևոր բաներ կա, ուզեմ ձեզ ասեմ։ Եղբայր, օգնականս կկապվի, հա։ Մի հատ կապվի, սպանության դեպք ունենք, որի քննությամբ մի հատ պետք է խնդրենք քննչական կոմիտեի գործունեություն։ Պետությանն որպես օգուտ։ Հասկանալի է, օգնական, հասկանում։ Ահա, ուրախ եմ, եղբայր, ուրախ եմ։ Իմ դպրոց է հարազատ։ Հա, ուրախ եմ։ Նմանապես, նմանապես։ Երեխեք։ Ես երեկ չէ, առաջ օրը ձեզ մոտեցել էի, պարոն վարչապետ, վտարման հարցերի։ Բնակարանը սա կոռումպացված խումբը սարքեց ծախել է, տեղյակ չենք եղել, պարոն վարչապետ։ Դեռ չենք կրնա ժամկետ։ Բայց այն ժամանակ չվերցնին տվյալները ձեր օգնականը, դե թող զբաղվեն, տեսնեն ինչ։ Հա ջան։ Հա, եկեք, ասեք, ասեք, եղբայր։ Նախ ներկայանամ, բարև ձեզ։ Հայաստանի մարզական գլխավոր ձկնորսական Այդտեղ կանգնեք։ ֆեդերացիայի նախագահ, հիմնադիր։ Ուրախ եմ։ Պարոն Փաշինյան, մեր Շիրակի մարզում ձկնորսության հետ կապված լուրջ խնդիրներ ունենք։ Ինչ։ Ես եմ Անցած տարին մեծ դեպքեր ա տեղի ունեցել։ Ինչ։ Ուզում եմ փաստերով ներկայացնել ձեզ։ Էս որտեղ է։ 25000 կիլոգրամ Սմավերդի կոչված տարածքում է, 25000 կիլոգրամ միայն կարաս եւ սազան տեսակի ձուկ է ոչնչացել։ Ինչի։ Նաեւ ժերեխ։ Ինչի։ Ջուրը երբ որ նվազում է, ոչ մի հսկողություն չկա։ Դիմել եմ շրջակա միջավայրի նախարարություն եւ Ինչ ա պետք անել։ Ինչ ա պետք անել։ Օգնեն, աջակցեն ֆեդերացիային, ֆեդերացիան պատրաստ է իր ուժերով։ Տիկին Անդրեասյան, ձկնորսության ֆեդերացիան ձեր կոմպետենցիայի ներքո է, թե չէ։ Տիկին Անդրեասյանը գնաց։ Բա, որ նախարարության հետ եք դուք աշխատում։ Մենք Շրջակայի։ Մերը ՀԿ-ն է։ Բա, նկատի ունեմ ձկնորսության ֆեդերացիան, ձեր նույն ֆեդերացիայի սկզբունքով, սպորտային Սպորտային, ձկնորսական Դե ինչ որ խնդիր ունի։ Խնդիր։ Բայց բնապահպանական հարց է, Մերը բնապահպանական է եւ վարվում ենք մեր կանոնադրության մեջ, դա եւ կա, պարոն Շատ լավ։ այդ հարցը, որ Հարցը քաղաքական։ Համեցեք։ Երբ պիտի այս Հայաստանի Հանրապետության ժողովուրդը աղբակույտից ազատվի։ Ես դիմել եմ շրջակա Հունիսի 7-ին։ Հունիսի 7-ին։ Դե հա, դե համաձայն եմ, զզվանք, դե ասում եք երբ, ասում եմ հունիսի 7-ին։ Կոնկրետ օր եմ ասում։ Աջան։ Հա, հա, եղբայր։ Նկարվեցի՞ր։ Նկարվի դե։ Հա, իհարկե կարող ես։ Դավիթ, երեխեքին կոնֆետ տվել է։ Դավիթ։ Կարող ենք նկարվել մի հատ։ Հա, հա, չկա։ Մերսի։ Կարող ենք նկարվել։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ճանապարհի հարցը պարզ է, չէ՞։ Ծրագիրը ընթացքի մեջ է, կլինի։ Անի եւ ավստրիական թաղամասերը իրար հետ։ Հա ջան։ Հա ջան։ Հայաստանի քարտեզը կուտա՞ս։ Հա, կուտամ, ոնց չեմ տա, էսը։ Տուր մի հատ։ Քարտեզ տվեք։ Արի, ես իմ ձեռով փակցնեմ։ Ահա, ինչ անունդ։ Արման։ Ապրես Արման ջան։ Դե նկարեք։ Շնորհակալություն։ Կարանք իրար նկարվենք։ Հա, հաճույքով։ Նկարվենք, եթե կարելի։ Հա, այո։ Բայց ժողովուրդ արդեն ուշանում ենք, ծրագիր ունենք։ Պետք է գնանք Քեթի գյուղ։ Շատ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Լավ եղեք։ Ասեք։ 5 թվականի մարտի 23-ից էլեկտրոնային փոստային նամակ է ուղարկել։ Խնդրում եմ Որ թվի։ Չէ, ես սույն թվականի 20 մարտի 23-ին։ Ես Էդիկ Հովհաննեսի Բոզեանն եմ։ Ինչով եք։ Ես մեր տնօրենից, ես ստեղած աշխատող եմ։ Կազմակերպության հիմնադիր տնօրենը մի քիչ Ինչով եք ուղարկել։ Ձեր էլեկտրոնային փոստին եմ ուղարկել, իմ էլեկտրոնային փոստից, Էդիկ Բոզեան։ Հա։ Փաշինյան ջան, Շնորհակալ ենք նկարին, կարելի է։ Համեցեք, համեցեք։ Ո՞վ է նկարում բայց։ Զովածի մայրը ինքը, ես էլ ենք կոմպանիա։ Խնդրեմ։ Չէ, լավ չի ստացվում։ Նայեք, նայեք, դե նայեք, նայեք։ Գնանք, գնանք, նկարվենք։ Եթե արագ պատրաստ պահեք հեռախոսը, բացած պահեք, մոտեցի արագ նկարվի։ Մոտ ես եմ շնորհակալ։ Խոնարհում եմ ձեր առաջ։ Ահա։ Բայց արդեն պետքա գնանք, ուշանում ենք, երեխեք ջան։ Ահա, դե ով է նկարում, նկարեք, ով է նկարում, ով է նկարում, ով է նկարում։ Նկարեք, արեք։ Էմա ջան, նկարի։ Կամերան պատրաստեք, որ միանգամից նկարեք։ Պարոն վարչապետ, կարելի է։ Արագ, եղբայր, ուղղակի ուշանում ենք արդեն։ Լավ, շնորհակալություն այս Ես եմ շնորհակալ։ Ես այս դպրոցում մարզվել եմ, սպորտ клուբի մարզիչ եմ։ Խնդրանքս Արևելյան մարտարվեստի ուշադրություն դարձնեք։ Ինչ անենք։ Վարչապետի գավաթ անենք, մտածենք։ Լավ։ Գնացինք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։